Հիմա նախ ամենաառաջին ուրախ եմ, որ մեր հարազատ դեմքերը, որոնք մի որոշ ժամանակ չկային, վերադարձան եւ շատ շնորհակալ եմ ու ուրախ իսկապես։ Միշտ ուրախանում ես, երբ որ տեսնում ես, որ վերադարձ կա, երբ որ տեսնում ես, որ մենք իրար հետ ենք եւ իրար հետ ուժեղ ենք։ Ու հետաքրքիր է խորհրդանշարը կանորեն, այսօր մենք եկեղեցին ենք խոսում։ Նախորդ 5 շաբթի խոսեցինք, բայց ես նախընտրում եմ մի քիչ էլ անդրադարձ կատարեմ, մտածում եմ եկեղեցի թեման բաժանեմ 4 մասերի։ Առաջին մասը մենք խոսեցինք, բայց ուզում եմ, որ մի քիչ էլ անդրադարձ կատարենք, թե ինչ է եկեղեցին, եւ ըստ այդմ արդեն գնանք առաջ, որովհետեւ նախորդ անգամ ովքեր որ ներկա էին լսեցին, հետեւյալն էր միտքս, որ մենք ամեն ինչի մասին խոսում ենք, բայց եկեղեցին կարծես, եկեղեցու կարևորությունը կարծես երկրորդական է դարձել։ Շատ հաճախ ոմանց մոտ եկեղեցու արժեքը փոխարինվել է Աստվածաշնչով, որ ճիշտ չի, ոմանց մոտ անձի դրսևորման փա, ոմանց մոտ եկեղեցին զուտ վայելքների կամ ինքն իրեն ցույց տալու տեղը կամ ինչ-որ հավատացյալների մաս կազմելու բանը, շատ քիչ է, որ եկեղեցու մասին մենք իրական, ասենք, կարծիք ենք ունենում։ Ես ժամանակին, երբ որ մայր տաճարը օծվելու էր, մի փոքրիկ հոդված գրեցի եւ հարցադրումը այսպես տվեցի, ինչ է եկեղեցին։ Պիտի պատասխանեմ Աստվածաշունչ Մատյանից, բայց միջև դրան անցնելը նորից, քանի որ հիմա շատ նոր ժողովուրդ ունենք, ուզում եմ այս հարցը ձեզ տամ, ինչ է եկեղեցին։ Եվ նախորդ անգամ բավական հետաքրքիր մտքեր արտասանվեցին եւ ես սովորության համաձայն գրեցի, որ հետո բոլորը իրար հետ խոսենք, հիմա գրիչը համոտս է։ Դե խնդրեմ, որ նորից խոսենք ձեր համար, դուք ինչ եք կարծում, ինչ է եկեղեցին։ Եվ այստեղ ճիշտ ու սխալի գաղափար չկա, այսինքն բան չանենք, որ ասեմ, չասեմ, խնդրեմ, սա անհատական կարծիք է, խնդրեմ մեր։ Okay, Աստծո տուն։ Ես հիմա բոլորը նորից էլի գրի կառնեմ, Աննան էլ կարծեմ ձեռքեր բարձրացրե, չէ՞։ Աստծո տուն, Հիսուսի մարմին, ուրիշ, ասինք հավաք, ժողովրդի հավաք, Okay, Անահիտը ձեր բարձրացրեց, Հիսուսի հարս, ուրիշ, սրբավայր, Okay, ուրիշ, խնդրեմ, գաղափարախոսությունը ունեցող մի խումբ նույն միտք ասեմ երևի, հա։ Եկեղեցի կա, չէ։ Ինչ։ Սատանայի եկեղեցի կա։ Եկեղեցի չի, բայց այո կա։ Ես այդ կարծիք ունեմ, որ Okay, այո, անշուշտ, եւ իրապես որ կա, ուրեմն նույն մտքի տեր, ասենք, խնդրեմ։ Հոգևոր կենտրոն, որտեղ հավատում են նույն հավատքի մարդիկ։ Հոգևոր կենտրոն։ Հոգևոր արժեքներով Okay, ուրիշ միտք ունենք, վստահ եմ, որ ունենք։ Խնդրեմ։ Աղոթատուն։ Okay, խնդրեմ։ Մեղքերի թողության վայր։ Ինչ։ Ապաշխարության վայր, որ։ Okay. Ընդունելու վայր։ Okay, այս ամենը ուրեմն էլի կա, ունենք, Մեսրոպիկը բան ունի, ասա բալս։ Եկեղեցի, Սուրբ եկեղեցի։ Ահա։ Խնդրեմ Սերգեյ ջան։ Աստծո հետ առնչվելու Աստծո հետ միջնորդ առնչվելու վայր Միլենա Կրթող դաստիարակող կառույց կրթող կառույց ուրիշ խաղաղ անկյուն խաղաղ անկյուն աշխարհի փոխուի մեջ Սուրբ հոգու ներկայություն Սուրբ
Հոգու ներկայություն։ Այո, Սերգեյ։ Կրթող կառույց ոնց որ ասվեց։ Այո, well, ուրախ եմ։ Well, ասեմ քանիս եղավ 1 2 3 4 5 6 Նոյան Տապան Պետրոս Նոյան Տապան Տենց հրատարակչական տուն կա, չէ։ Հաջա Հավատքի դարբնոց Հավատքի դարբնոց Ճշմարտության սյուն Ինչքան եղավ, էլ վերջացնենք, որովհետև ճիշտ իմը Ես հասկանում եմ, որտեղից այս խոսքը գալիս, բայց ես միշտ փորձում եմ, որ ճիշտ իմը չլինի։ Եվ եթե ճիշտ իմը եղավ, ես դիկտատոր կլինեմ։ Ես փորձում եմ, որ ճիշտը իրոք Աստծունը լինի, որտեղ ասում է Դեղ Պողոս Արաքյագորսկի մեջ մի բառ կա, ասում Աստվածամարդ չլինենք, Աստծու դեմ մարտնչող չլինենք, որովհետև եթե Աստծու դեմ ենք մարտնչում, կորստյան ենթակա ենք։ Հրաշալի էր, ընթերցեմ, Աստծո տուն, Հիսուսի մարմին, կամ հավաք, Հիսուսի հարս, սրբավայր, նույն միտքն ունեցող մարդկանց խումբ, հոգևոր կենտրոն, աղոթարան, մեղքերի թողության վայր կամ ապաշխարության վայր, սուրբ հաղորդություն ստանալու վայր, սուրբ եկեղեցի, Մեսրոպիկա, Աստծո հետ առնչվելու վայր, կրթող կառույց, խաղաղանկյուն, սուրբ հոգու ներկայության վայր, Նոյան Տապան, հավատքի դարբնոց և ճշմարտության սյուն։ Հրաշալի էր, չէ՞։ Այս ամբողջը մի եկեղեցու մասին է, պատկերացնում եք։ Հիմա ուզում եմ կարդամ Աստվածաշնչից իմ հանած 20 բնորոշումները, որ ժամանակին արել է 2 տարի առաջ, հետևյալն է, արդարների ժողով, Սաղմոս 111, սրբերի ժողով, Սաղմոս 149, Աստծո տուն, Եսայի 2:2, Ղուկաս 2:49, Առաջի Տիմոթեոս 3:15, Եբրայեցիս 3:6, Աստծո տան համար 4 համար ունենք, Աղոթքի տուն, Եսայի 56:7, Ղուկաս 19:46, Հավատացյալների ժողով, Մատթեոս 18:17, Քրիստոսի հոտ, սրանք պիտի դնեմ չհասցրեցի այսօր շատ բան ենք, Քրիստոսի հոտ, Հովհաննես 10, երկնքի մանրակերտը երկրի վրա, ուրեմն մի անգամից մտքերը կարդամ, Աստծո ժողովուրդ, որին Աստված փրկեց իր արյունով, Աստծո գործակից, Աստծո այգի, Աստծո կառույց, անբիծկույս Քրիստոսին ներկայացնելու համար, Քրիստոսի մարմին, Քրիստոսի լրում, սյուն և հաստատություն ճշմարտության, մեծ տուն, որի մեջ ոչ միայն ոսկյա և արծաթյա, այլև փայտյա և խեցե անոթներ կան, անդրանիկների հանդիսավոր ժողով, Նոյան Տապանի օրինակ, որտեղ մկրտությամբ մուտք գործելով փրկվում ես ջրհեղեղից, ճրագակալ և նոր Երուսաղեմ։ Այս ամբողջը Աստվածաշունչ Մատթեանի մեջ են, մյուս անգամ անպայման այս բոլորը կգրեմ, որ դուք կարողանաք օգտվել։ Այս բոլորը եկեղեցու մասին ասված։ Եվ վստահ եղեք, որ ավելին կա, ուղղակի այն ինչ որ ես արեցի ժամանակի առումով կարճ եւ իմ ուղի չափով փոքր մի հատ ուսումնասիրություն էր, որ ուղղակի ուզում էի Աստվածաշնչից վերցնել այն, ինչ որ խոսվում է եկեղեցու մասին։ Շատ բազմազան է, չափից ավել, խնդրեմ։ Ավելացնեմ Աստծո երկրային թագավորություն։ Աստծո երկրային թագավորություն, եթե հիշեցնես է որտեղ է գրված, չէ, օքեյ, շատ հետաքրքիր է, բայց սրանք զուտ աստվածաշնչային բնորոշումներն են։ Ուղղակի վերցրել դրել եմ։ Հասկանում ես, որ ասենք հայկինը չլինի, այլ Աստվածաշնչից վերցված համարներ են, թե ինչա եկեղեցին ի վերջո։ Եվ այնտեղ մենք կարող ենք շատ ավելին էլ գնալ, վստահաբար մի քանիսն էլ արդեն նորից մտքիս եկավ, այդ էլ մարդ իր կյանքի ընթացքում անդրադառնում։ Ուրեմն եկեղեցին այս ամբողջն էր, 20 բնորոշում եւ ձեր ասած մոտավորապես 20 բնորոշումները, ոմանք կրկնվեցին, ոմանք չկրկնվեցին։ Եկեղեցու հայրերի բնորոշումները եթե կարդանք, 100-ավոր են, 100-ավոր։ Բայց այսքանով, գիտեք, մեկ-մեկ անդրադառնում ես Նարեկացին իր աղոթքներից մեկի մեջ, Աստծուն կոչում է անընդմիջելի մերձավոր, այնքան Աստված ինձ մոտ է, որ
նույնիսկ արանք չկա իմ մեջ, բայց նաև անպարագրելի հեռավոր, այնքան հեռու, որ չեմ կարողանում իրեն, ես չեմ կարող իրեն ամբողջությամբ տեսնել, հասկանալ, ապրել։ Դերևս եկեղեցին էլ իր էության մեջ նույնն է, որ հետո պիտի գանք թե ինչու։ Ուրեմն այս հարցը ինչ իմաստ ունի հիմա գալով այս եկեղեցու բնորոշումներին, եկեղեցի բառի մասին ես նաև նախորդ անգամ խոսեցի, որ կարևոր է, եւ նրանք ովքեր որ ներսն էին, ներկա էին, թերևս կհիշեն, թե եկեղեցի բառի մասին մենք ինչ խոսեցինք։ Ով կուզի ասի։ Էկլեսիա, որ ինչ է նշանակում։ Հավատացյալների ժողով։ Լավ, ուրիշ ինչ կարանք։ Եկեղեցի բառ նաև ուզում եմ հայկական միտքը հասկանանք։ Եկեղեցի։ Արի եւ կայացիր ուրիշ։ Արի եւ հավաքվիր ուրիշ։ Չէ, բարի իմաստը, եկեղեցի։ Եղեցի սուրջի լինեն, այսինքն եղիր։ Okay. Եկ եւ եղիր։ Եկ եւ եղիր, ուրիշ։ Եղեցի սուրջի նշանակում եղեցի անունքով։ Չէ, եղեցին իմաստ։ Եղեցին լինել բայնը, այո։ Լինել բայնը։ Եվ այստեղ աճարանի մեջ նորից հիշեցնեմ, եկեղեցին երկու իմաստով է տալիս, արմատական բառարանի մեջ, եկեղեցի երկ, որպիսի եղիցի լինել, երկ, որպիսի քո ուզածը կատարվի, ասենք գալիս ենք ու հետ ենք ամ, չէ, մոմ ենք վառում Տեր Աստված ինչ կլինի, ինձ բուժի, ինչ կլինի, զավակիս օգնի, ծնողիս օգնի, երեխայիս օգնի, ասենք, եւ ավելի հիմնական բացատրությամբ էկլեսիա, որ այս բառը հիմա պիտի բերեմ, the Greek term ecclesia means assembly, meeting or gathering, havak. In classical Greek, it comes from the word ekkaleo, made up of kaleo, call, convoke, invite, hravirel, ganchel, and the prefix ek, from out, from come out. Therefore, to call someone out from some place for something, making ganchel ինչ որտեղից։ Եվ հետաքրքիր է այս մոտեցումը, որ ինքնին հավաքի իմաստ ունի, բայց նաև այն իմաստ ունի, որ մենք այսօր զանգեցինք, email արեցինք կամ մեզանից ամեն մարդ յուրահատուկ ձևով կանչը զգաց գալու եւ այսօր այս ժամի ներկա լինելու այստեղ եկեղեցում, որտեղ սա ինքնին արդեն հավատացյալների հավաքն է ու եկեղեցին։ Ուրեմն այս երկրորդը համարվում ավելի վավերական իմաստ, հայերենի մեջ ինչպես մտած, եթե ուշադրություն դարձնեք ղ տառը, օրինակ Աղեքսանդրիա ենք ասում, չենք ասում Ալեքսանդրիա, գրաբարի մեջ։ Հետո լեն միշտ ղ-ի էր վերափոխվում եւ եկեղեցի էկլեսիայի հայերեն տարաձևությունն է, որը որ Աճարյանը բերում է էկլեսիա կամ եկեղեցի, էցի վերջավորությունը ասում է, հայերենում դրել ենք, որ հարմարեցնի հայկական բառին, հայկական մտքին։ Հիմա գանք մյուսը, երբ հիմնվեց Քրիստոսի եկեղեցին։ Այս հարցը նորից քննարկեցինք, մեր համար կարծես հստակ էր, արագ եմ անցնելու, ով կասի այն մարդկանցից, ովքեր ներկային կամ թերևս Արաքելության մեջ երբ որ արաքյանները շփոթի ստացան գործարքելություն։ Այո, Պենտեկոստի ժամանակ։ Այսինքն հոգեգարուստի ժամանակ։ Խնդրեմ, ուրիշ Վերջին ընթրիքի ժամանակ, օրինակ ինչի վերջին ընթրիքի ժամանակ։ Ժամանակ հաղորդության խորհուրդը եղել ժամանակ որ հաղորդության խորհուրդը Հաղորդության խորհուրդը հիմնվեց, բայց հետաքրքիր է, մենք միշտ ի նկատի ունենք հոգեգալուստը ավելի շատ, որովհետև հոգեգալուստի ժամանակ հոգիների էջքով վերնատան մեջ չնայած ասեն, որ երկուսն էլ նույն տեղն է հավանձայն ավանդության եւ վերջին ընթրիքը եւ հոգեգալուստը կատարվեց նույն վերնատան մեջ եւ դա համաձայն ավանդության տունն էր Մարկոսենց տունն էր Մարկոս Ավետարանչեն տունն էր եւ դրա համար մենք նաեւ հիշում եք կանաչ կիրակի ունենք մեր տոնացույցի մեջ որ հարությունից հետո երկրորդ կիրակին է
հարություն, կրկնազատիկ կանաչ կիրակի, որից հետո կարմիր կիրակի, եւ կոչում ենք գունագեղ կիրակիներ, կանաչ կիրակի մյուս անունը կոչվում է աշխարհամատրան կիրակի, որ նշանակում է աշխարհի առաջին մատուռը։ Եվ էսի նկատի ունի նորից էլի հենց հոգեգանստի հետ կապված այդտեղ է եւ մենք էդի կոչվում ենք առաջին։ Հետաքրքիր է նաեւ եկեղեցու հայրերը, այստեղ նշել եմ եկեղեցին նախագահ է Հերմաս։ Հերմաս անունով ամենահին եկեղեցու հայրերից մեկը կար, Հերմասի հովիվ գիրք լսել եք երբևէ։ Հերմասի հովիվ գիրքը այնքան վավերական էր, որ օրինակ Սինայի տկուսի վերջում դրված է իբրև կանոնական գիրք, առաջի հին ձեռագրի մեջ։ Այսինքն նույնիսկ համարվել է Աստվածաշնչի գիրք։ Եվ Հերմասն ինքնին 150-ականներին է ապրել, շատ հին հայր է, այն միտքն է արտահայտում, որ եկեղեցին միջև հոգեգալուստ կամ բան արդեն նախագահ էր, մշտապես Աստծու մոտ էր որ կար, որովհետև Աստված ինքը եկեղեցին հետո դարձավ Աստծո մարմին, Քրիստոսի ճշմարիտ մարմինը, չէ՞ որ ինքը ասեց, իսկ քանի որ Քրիստոս կար ու այդ խորթավոր մարմինը ոչ թե մսի մարմին կոչված է արդեն կար, ուրեմն ենթադրում է այսպես, որ եկեղեցին ի սկզբանե իսկ կար եւ օրենքի մեջ, ինչպես որ օրենքի մեջ, եթե ուշադրություն դարձնեք, մտքեր կան, որ ասում է ամեն ինչ օրենքի մեջ շողքի ձևով էր տրված, Եբրայեցիս 10 շողքը կար եւ այս մասին ես խոսել եմ, ասում օրենքի մեջ իբրև շողք նաեւ եկեղեցու մոտեցումը կար, որ հավատացյալների խումբ պիտի լինի եւ այս հավատացյալների խումբը պիտի կազմեն Քրիստոսի մարմինը։ Եվ հիմա որոնք են եկեղեցու կարևոր առաքելությունները, այս մասին շատ կուզեմ, որ մենք խոսենք, ով ինչ կասի։ Ինչն է եկեղեցու գործը։ Խնդրեմ Սերգեյ։ Առաջնորդել դեպի Քրիստոս։ Խնդրեմ։ Փոխանցել Աստծո խոսքը։ Բազմանը։ Ուրիշ։ Աստծո փառաբանելու Անկեղծ ասեմ, ինչի, որտեղ այսօր մենք հիմա թերևս եկեղեցու մոտ կանգնած մարդիկ ենք, բայց թերևս մենք էլ ենք մեկ տեղին կամ անտեղին քննադատում եկեղեցին, չէ՞։ Ուր մնաց դուրսը, որ տեսնում եք եկեղեցին միշտ նախաբան անում, վատ վիճակում, կանխարգելված վիճակ ունի եկեղեցին, եկեղեցականը, եկեղեցիները, այդ բիզնեսները, էսի, որ խոսում են, այդ սքեմավորներին հայք, աչքովս չեմ ուզում աչքի սերեմ, այսինքն նույնիսկ չափից ավել արդեն ատելության հասնող, ասենք մի վիճակի ես անդրադառնում, եւ հետո ուզում ես մտածես, լավ, այդ մարդկանց համար ինչ կա եկեղեցին, մի օր ուրեմն մի հատ ճարտարապետ մարդ եկավ, այստեղ մենք կամարներ ունենք, եթե տեսել եք պատի հետևը, չէ՞, այսպես կամարներ են։ Ասեց, «Ստեղ ինչ եք անել, ճարտարապետա, չէ՞, մի անգամ ինչ աշկակցում ան այստեղ էր, ասի, «Ստեղ ուզում ենք մեր պատմական Հայաստանի վանքերի քանդակները դնենք, ասենք, անի մայր տաճար, Զվարթնոց, ասենք, սենց բաներ»։ Ո ասեց, գիտես, սենց, գացի որ, ասի, իսկ ինչ կառաջարկեք, ասեց, «Քեզ մեր հայկական գերբերը տանտիր»։ Օրինակ, այս գերբը, այն գերբը։ Միջայլոց բոլոր հին թագավորական գերբերը խաչով են։ Հա, ուրախ եմ։ Բայց հիմա միտքը այս մարդու ուրիշ բան էր, որ պետականության նշան։ Հա, կարևորը մեր գերբն է։ Ու ես այստեղ երկու տարբեր արժեքային համակարգեր եմ տեսնում։ Ես ինձ հայրենասեր եմ համարում, բայց իմ հայրենասիրության հիմքը իմ եկեղեցին է, իմ հավատքն է։ Որովհետև այդ գերբն իբրև այդպեսին ոչինչ չի նշանակում, եթե այդտեղ հավատք ու հիմք չկա, թե ստի մեջ ինչ հիմնված։ Ուրեմն այստեղ է պահը, որ մենք այսպիսի մտածում ունենալով ոմանք ասում են, սա ուղղակի ինչա ազգային պահպանության օջախ է։ Չէ՞, շատ կա այս բանը։ Եկեղեցում ենք, որ մենք հայ ենք մնում։ Եվ սա է կարևոր, եւ ես շատ կլսես այսօրվա, չեմ ուզում ասենք վատաբանում, բայց մտավորականության մի զգալի մասը որ իրենց մտավորական են համարում, որ գրքեր ունեն եւ այլ, որոնց ոմանց էլ ես ինքս ծանոթ եմ, եկեղեցին ազգապահպանության միջոց է։ Ասենք սենց են ասում։ Ես դեմ եմ այդ մտքին։ Չի կարելի այդպես ասել։ Որովհետեւ խնդրեմ Օրինակ երբ օտար երկիներ ճամփորդեին, ամենն առաջ ուզենք իտնալ, աճ հայկական եկեղեցի գա,
Կամ կմպետներեն գգիտնանք, որ հայկական եկեղեցի է։ Որոշ սեմբոլն ունի, որոշ ասկաբարաբանության Չէ, բայց ես երբեք չեմ ուզում թերագնահատեմ եկեղեցու ազգապահպանության միջոց լինել, ավելին ասեմ ձեզ, իմ կարծիքով եկեղեցին միակ գործոնն է, որը որ ազգին ազգապահում, բայց եկեղեցու առաքելությունը ազգապահպանությունը չի։ Եվ եթե եկեղեցուն դու իբրև ազգապահպանության գործիք ես դիտում, դու սխալվում ես, որովհետև եկեղեցին ինքնին ինչպես որ բանը ասել Եղիշեն ես պիտի կարդամ, Աստծո հիմնած կառույցը, որ ոչ մեկ չի կարող սասանի եւ սրա ամբողջ նպատակը մի քանի հոգի նոր խոսեցին ինչ էր, դեպի Աստծուն տանելն է։ Ուրեմն երբ որ կա Աստված մարդ փոխհարաբերություն, այստեղ արդեն ամեն ինչ երկրորդական պլանի վրա է դրվում։ Ուրիշ ինչ կասենք եկեղեցին ինչ է, Սերգեյ։ Ես մի հարց ունեմ կարող ես ասացի դեպի Քրիստոս առաջնորդող։ Այո։ Հիմա իդեպի եկեղեցիներ կան, բացի առաքելական եկեղեցուց, որոնք ասում են, որ մենք ենք առաջնորդում դեպի Քրիստոս։ Ինչն է առավելությունը առաքելական եկեղեցու։ Եղբայր, եկեղեցին հրաշալի հարց է։ Ես երբ որ եկա եկեղեցուն, նախորդ անգամ ասեցի, այս անգամ չկրկնեցի, ես Նիկիո հանգանակի հիման վրա եմ փորձում գալ։ Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված, եկեղեցի։ Եվ եկեղեցին 4 բնորոշում ունի՝ մի, ընդհանրական, առաքելական եւ սուրբ։ Երբ որ գամ առաքելական բառին, որ հուսով եմ մյուս անգամ Աստծո կամուկ կգամ, այդ հարցին ավելի մանրակրկիտ կպատասխանեմ, բայց հիմա ուզում եմ Կիպրիանոս Կարթագենացու բառերով պատասխանեմ, ասում եմ նայեք, ուզենք չուզենք գոյություն ունի բարի ու չար, ճիշտ է, համաձայն ենք այստեղ։ Գոյություն ունի լույս ու խավար, ճիշտ է։ Եվ այդ լույսը մենք կոչում ենք ճշմարիտ լույս, իմանալի լույսը, չստեղծված լույսը, Աստծուն, իսկ խավարը մենք միշտ կոչում ենք չարը, չէ՞։ Հիմա ասում ուշադրություն դարձեք, հեթանոսության մեջ Քրիստոսի իսկ բառերով, որ մարգարեի խոսքերն էին, մարդիկ խավարի մեջ էին, մինչև որ Քրիստոս եկավ ու լույսը բերեց։ Եվ ասում է, ինչքան որ խավարը, լույսը ինչքան շատ է, այնքան խավարը նահանջում է, եւ այդպես է, չէ՞, արևը կարծես տեսնում ենք գնալով ավելի շատ տարածք, եւ խավարը նահանջեց եւ ամբողջը լուսավորվում է։ Բայց ասում են, խավարը այդպես չի զիջում։ Քանի որ ասում է հեթանոսության խավարը գնալով աշխարհում զիջվեց, փոխվեց, դարձավ ավելի լուսավոր, խավարը որոշեց ուրիշ ձև պայքարել։ Եվ ինչ ձևով, օծի ձևով, օծի մասին արդեն խոսեցիր, իսկ ասում է օծի նպատակը ինչ, օծը ասում է թաքուն է գալիս։ Օծը երբեք առյուծի նման չի հասնում քեզ վրա, սողոսկելով, սողունի պես թաքուն գալիս է եւ որպեսի խայթի։ Եվ ասում է իր ամբողջ նպատակը ինչ էր, քրիստոնեության մեջ սողոսկելով մտնի ու մարդկանց, եթե ասում է հեթանոսությունից չկարողացավ, պահեր հեթանոսությունը գնաց ձեռքից։ Փորձեց եկեղեցու մեջ մտնել, սողոսկել այստեղից այնտեղից ու մարդկանց մտքերը տանել։ Եվ այստեղից ասում է սկսեցին հերձվածները, աղանդները, որոնք որ ասում է էականում տարբեր չեն, ինքն իրան քրիստոնյա է կոչում, Քրիստոսին ասում քեզ տանեմ, բայց ինքը սխալ ուղղությամբ է տանում։ Եվ այսօր մենք հստակ փաստարկներ ունենք, չբերելով այն հանրային խմբերը, որ խմբեր կան, եւ ես ունեմ կոչվում է movie ունեմ, կինո, որ կոչվում է աղանդները, cults նույնիսկ։ Ինչպես են ասենք հավաքվում մի խումբ մարդիկ իրար հետ Քրիստոս քարոզում ու վերջում ասենք ինքնասպան լինում, որ Քրիստոսին հանդիպեն, չէ՞։ Սենց դեպքեր եղել են եւ Ամերիկայում, եւ Ռուսաստանում, եւ շատ տեղեր, որ հստակ գիտենք, որ այս մարդիկ սխալ ուղղության մեջ են, բայց բոլորն էլ կարծես Քրիստոս էին քարոզում։ Ուրեմն, այստեղ գալով հայ առաքելականին, ես երբ որ գամ առաքելականին, կփորձեմ վավերական ձևերով փաստել, թե ինչի հայ առաքելականը, գոնե ինձ համար։ Բայց այստեղ ուզում եմ ասեմ, գոնե այս պահին ընդունենք, որ կա լույս ու խավար, կա ճիշտ ու սխալ, որտեղ աշխարհը այսօր գնում է նրան, որ ճիշտ ու սխալ չկա։ Եվ դա ամենավատ ու ամենացավալի ու օծի ամենամեծ հաղթանակն է, որ ասում եք, գիտես, մտածի, մենք դեմոկրատիա ենք քարոզում, դու ես ճիշտ, դու ես ճիշտ, բոլորս էլ ճիշտ ենք։ Ինչ ճշտի մասին է խոսքը, ու այսօր այդ ենք խոսում Սերգեյի հետ, որ մի հատ բողոքական բավական այս տարածքում հանրահայտ քարոզիչ կա եւ մեծ հեղինակություն վայելող ժողովին նստած էինք նախորդ ուրբաթ օրերից մեկն էր ու ինքը ինձ ասեց բոլորին, գիտեք, ասեց, ես խուսափում եմ մի բառից։ Եվ ասեն ինչ բառ, ասեց ճշմարտություն բառից։ Ինքը բողոքական 80-ից մարդ է, մեծ եւ կարևոր էկումենիկ հանձնախմբի նախագահն է, պրեզիդենտն է։
ասեց ընդեղից կինը, որ էլի աստվածաբան ասեց, բայց չէ որ Քրիստոս ասեց, որ ես եմ ճշմարտություն, ինչպես կարող ես դու ճշմարտություն բառից խոսապել, ասեց այո, գիտեմ, բայց երբ որ ասում ես ճշմարտություն, տարանջատում ես մտցնում։ Ես չեմ ուզում այդ տարանջատումը մտցնում, ես 17 տարի կառուցել եմ այս կառույցը։ Եթե ես այդպես գնամ, ես միանգամից էսի կկորցնեմ։ Այս իր բառերն են։ Եվ այդտեղ գնացինք դրան, որ այսօրվա էկումենիկ աշխարհը ինչ եկեղեցական էսա, ճշմարտություն չկա, ճշմարտություններ են, լույս չկա, լույսեր են, խավար բացարձակ չկա։ Որովհետև կամաց վերաճումա քաղաքական ինչ-որ մի վիճակի եւ երբ որ ես ասեցի ես ձեր հետ համամիտ չեմ եւ ես կարծում եմ որ հին եկեղեցին մշտապես ճշմարտությունն է փորձել փնտրի իրենք ինձ լավ չընդունեցին մտածելով որ ես քարացած օղափառ եմ ուրեմն ուրիշ մտքեր ինչ է եկեղեցին ով ինչ կասի ձեր համար մոլորյալին դարձի բերող այստեղ մենք նաեւ այդ միտքը կար չէ զղջման տեղ եւ այդ միտքը շարականներում կա որ եկեղեցին այն վայրն է որտեղ որ դու ինչ ես անում քեզ գալիս ես ապաշխարությամբ քեզ նորից վերագտնելու Հովնաս Սարգսակ բառերը ինչպես էին Okay հետո կհիշենք Okay ուրիշ եկեղեցին ինչա Եկեղեցին հայկական ծննդավայրով չեմ ասում եկեղեցու առաքելությունը Դու իբրև եկեղեցական, քո եկեղեցու առաքելությունը ինչ ես տեսնում։ Եկեղեցու ամենակարևոր առաքելություններից մեկը մարդուն առաջնորդել դեպի հավիտենական կյանք, ինչի համար Քրիստոս եկավ։ Okay։ Այսինքն մարդու հոգու փրկության հանգրվանն է։ Okay։ Եվ աստվածաբանության, մեր աստվածաբանության կա հաղթանակած եկեղեցին եւ զինվորյալ եկեղեցին, հաղթանակածի սրբերն որ արդեն անցել են այդ ամենաշնչով եւ Աստծո մոտեն եւ զինվորյալ եկեղեցին մենք ենք որ դեռ մարդու չունենք որպեսզի հասնենք Ուրեմն հիմնականը մարդուն դեպի Աստծուն տանել էր Okay, այդ միտքը կարծես նորից եղավ ու շատ հրաշալի միտք է, բայց ուրիշ մտքեր էր, որտեղ այնքան կարդացին, կուզեմ, խնդրեմ։ Խորհուրդները կատարի։ Okay, ուրիշ Այսինքն ամուսնություններ, երբ որ կամուսնանան, նոր եկեղեցի կգազում։ Եվ դա եկեղեցի է։ Մի բան էսպես խնդրեմ Աննա։ Safe. Okay. Հիմա ուզում եմ ամբողջացնել։ Եկեղեցին նախ առաջնահերթ մեր մայրն է, որը մեզ ծնում է։ Առաջնահերթ այդտեղից պիտի սկսենք, որովհետև եկեղեցում ենք ծնվում։ Պատկերացրեք, հոգեպես մենք ծնված չենք եւ միայն ու միայն եկեղեցում ենք, որ մենք ծնվում ենք։ Չէ, այդպես է, չէ, հստակ, մեկնաբանությամբ։ Երբ որ մեր մայրը մեզ ծնում է, մեր մայրը մեզ մենակ չի թողնում։ Մեր մայրը նաև մեզ սնում է։ Եվ դրա համար Պետրոս Առաքյալը ասում է, որ ես ձեզ իբրև եկեղեցու անդամ անարատ կաթ եմ տալու, ոչ թե կեղտոտ կաթ, այլ անարատ կաթ։ Եվ հետո տեղ կա, ասում է կամաց կաթով եմ ձեզ սնելու, իսկ հետո ավելի մեծ կերակուր եմ տալու, որ կամաց ավելի զորանաք եւ ավելի մեծ կերակուր, այսինքն ավելի շատ իմանաք։ Ուրեմն ծնողը, երկրորդը սնողը ծնվեցինք եկեղեցուց, սնվենք եկեղեցուց եւ նաեւ մեր մոր մոտ մենք այո ամենից ապահով տեղն ենք որտեւ մեր մայրը իր թևերը ինչպես որ Կեղեմես Ալեքսանդրացին պիտի ասի մեր վրա է պահում եւ ինչ անում ես պաշտպանում է այդ քո ասած safe heaven-ն է ուրեմն մեզ ծնեց մեզ սնում է մշտապես է մեզ սնում մեզ պաշտպանում է Եվ Հովնաս Սարգսակի ասածը ոչ միայն մեզ պաշտպանում է, մեզ տեղ է տալու։ Այսինքն միտեղ չենք կանգնում, որ մնանք։ Եվ այդ տեղը մենք կոչում ենք ինչ։ Երկնքի արքայություն։ Այսինքն պատկերացրեք, որ ես հիմա մի պահ պատկերացրեցի մի բան, որ ուրեմն առանց եկեղեցու ես ինչ եմ։ Եթե նախ ինձ ծնել է, հետո ինձ միշտ սնում է, հետո ինձ պաշտպանում է։ Եկեղեցում, ոնց որ վայրում, եկեղեցում մեջ ծնվում ենք, բայց Սուրբ Հոգին է չէ ծնվում։ Հա, բայց մի մոռացի, որ Սուրբ Հոգուց մենք ծնվում ենք,
բայց եկեղեցին նույն ինքը Սուրբ Հոգու ներկայության վայրն է, եկեղեցին նույն ինքը Քրիստոսի մարմինն է։ Եթե մենք ասում ենք Քրիստոսի մարմին, մենք հասկանում ենք նաև մի մոռացի, որ եկեղեցին նույն ինքը առաջ Եփեսացիս 1:23 կարդացի Քրիստոսի լրումն է։ Եթե ասում եմ Քրիստոսի լրում, պատկերացրեք ինչ եմ ասում։ Քրիստոսին ամբողջացնողը երկրի վրա եկեղեցին է։ Մի օր հարևան ունեմ, ասեց գիտես, էլի եմ ասել, որ Քրիստոս այստեղ լիներ, այսպես չէր լինի, ինչ ինքը համբարձվեց, չանդրադառնալը, որ նախ Սուրբ Հոգին է այստեղ, երկրորդ եկեղեցին է այստեղ, Քրիստոս մարմնով ներկա է։ Քրիստոս մարմնով ներկա է, միայն հետի միս չի։ Իր խորհրդավոր մարմինն է, որի ներկայությունը մենք ունենք։ Ուրեմն ինձ ծնում է, ինձ սնում է, ինձ ապահով պահում է, ինձ ճանապարհ է տանում, եւ այդ ճանապարհը ինքը իսկ Քրիստոս մենք ասում ենք միշտ եկեղեցին իբրև շատ հաճախ նավ ենք չէ տեսնում եւ նավապետը ինքը Քրիստոսն է եւ տանում է միջև ուր միջև նավահանգիստ եւ միշտ ու միշտ ասում է որ իմ մեջ պիտի մնաս եկեղեցից դուրս դրա համար նայեք շատ նորից եմ կրկնում այս բառը համաձայն նույն Կիպրիանոս Կարթագենացու ու մեր ուղղափառ մտքի եկեղեցուց դուրս փրկություն չկա տեսեք ինչ ասում Եկեղեցուց դուրս փրկություն չկա որովհետև եթե դու եկեղեցուց դուրս ես Քրիստոսի ասած Մատթեոս 12-ի մեջ մեր հետ չես հասկանում եք ինչ ասում եւ ես ուզում եմ սա ճիշտ հասկանանք մենք ես իբրև հայ մարդ ամենակարևոր իմ առաքելությունը պիտի լինի այն որ ես եկեղեցու մեջ մնամ ավելին Ես եկեղեցու մեջ բերեմ իմ հարազատին, իմ ընկերոջը, իմ բարեկամին, որովհետև եթե այդ ընկերս ու բարեկամս ծնվել է եկեղեցում, մկրտվել է, ինքը չի սնվում եկեղեցում։ Ինքը եկեղեցու հովանին չի վայելում եւ ավելին, ինքը եկեղեցու նավի մեջ չի մտնում։ Ու դրա համար, երբ որ առաջի Պետրոս 3-ի մեջ ֆայլ հիշեցրեց, ես ընթերցեցի, ասում է եկեղեցին մկրտությամբ քո ասած դառնում ենք Նոյան տապանը Եվ նորից եմ ուզում հիշեցնել, Նոյան տապան ասում է 8 հոգի փրկվեց Պետրոս Առաքյալը, Նոյան տապանի միջոցով փրկվեցին, ամբողջ աշխարհը ջրհեղեղ էր, եթե Նոյան տապանի մեջ չես փրկվում, ասում է մենք էլ, քանի որ Նոյան տապանի մեջ ենք, ուրեմն էս է միտքը, բերենք մարդկանց, չխուսափենք, միշտ բերենք, միշտ կարճենք ու մենք էլ եկեղեցուց դուրս չգանք, անառակ որդու պատմությունը հստակ բոլորս գիտենք, հորից հեռացավ, հորական տնից հեռացավ Հորական տնից հեռացավ, իր շնորհները վատնեց եւ ընկավ ուր խոզերի մի վայրը եւ ասում էր հորս տան մեջ շատերը ծառայեն, վերադառնամ հորս տուն եւ երբ որ գնաց հայրը արդեն ինչ արեց, իրեն դիմավորեց եւ ընդունեց եւ բերեց էլի իր տուն, հորական տուն եւ դրա համար երբ որ Քրիստոսին մայրը հարցեց, այսօր խոսում ենք Մարիամ Աստվածածնի մասին Երբ որ մայրը հարցեց Ղուկաս 4-ի մեջ ուր էիր, չգիտեք, որ ես հորս տանը պիտի լինեի։ Հստակ claim անում Քրիստոս, որ սա հոր տունն է, եւ մենք հոր տան մեջ պիտի լինենք։ Հիմա ուզում եմ այսպես ասենք, ֆիզիկապես թերևս կարող է եւ չլինենք, բայց լավ կլինի որ լինենք, որտեղ մենք նաեւ մարմին ենք։ Բայց եկեղեցում լինել նաեւ նշանակում է եկեղեցական մտքին, վարդապետությանն ու կանոններին Մանավանդ վարդապետությանը, որ աստվածաբանությունն է, հետ լինել, մեկ միտք եւ մեկ հոգի լինել, Գործք 4:32, որտեղ ասում է եկեղեցին մի միտք ու մի հոգի էր եւ ես այս մասին շատ խոսեցի եւ այս մասին մենք այստեղ է գրեցինք, որ մենք հիմա ասենք 20 հոգի մարդ ենք այստեղ, չէ՞։ Բայց 20 հոգին էլ տարբեր մտքեր կարող են ունենալ, հրաշալի է, թող ունենան, բայց երբ որ կարևորագույն գաղափարների մեջ մենք տարբեր ենք, մենք եկեղեցի չենք Մենք բազմություն ենք եւ ամեն մարդն իր ես ունի եւ այստեղ եկեղեցի չի կազմում ուրեմն եկեղեցին պետք է որ լինի մեկ միտք եւ մեկ հոգի եւ սրա ամբողջ մեր նորից եմ կրկնում չեմ զլանում կրկնելուց այս դասերի ամբողջ նպատակը կամ այս մեր խոսակցությունն է որ մենք կամած իրար հետ ոչ թե ես այլ իրար հետ գանք այդ մտքին որն է այդ մեկ միտքը որն է այդ մեկ հոգին որովհետեւ երբ որ առաքյալների մեջ է տարբեր կարծիք կային իրանք էլ իրար հետ եկան Եվ իրանք է թույլ տվեցին, որ Սուրբ Հոգին իրանց առաջնորդի, ոչ թե Պետրոսը ասեց ես առաքյալների մեծն եմ, իսկ Պողոսը ասեց դու իմ չափ գործ չես արել, չքանել ուզում, տենց բան չկար։ Թերևս Պետրոսը ճիշտ կլներ յուրովի, Պողոսն էլ յուրովի ճիշտ կլներ, բայց երկուսն էլ իմի եկան եւ վերջում
գրեցին Գործք 15-ի մեջ, որ Սուրբ Հոգին այսպես գտավ ճիշտ եւ մենք այսպես ենք կարծում առաքյալներս, առաքելական բավերական թուղթ։ Ուրեմն ծնունդ, սնում, պահպանություն նպատակի հասցնել միևնույն ժամանակ Նոյան տապանի գաղափար, որ խնդրեմ դուրս մի եկեք, որովհետեւ եթե դուրս եկաք, փոթորիկի մեջ եք լինելու, կործանվելու կամ անառակ որդու պես ձեր շնորհները կորցրելու եք։ Ձեր մայրը ձեզ միշտ պիտի սնի, եկեղեցին միշտ պիտի սնի եւ իմ կյանքում այդպես է։ Ես այսպես չէի մոտենում, աստվածաբանական ավարտել է ինձ դեռևս մեկ-մեկ որ վառեկ են ասում, չէ՞ են բաներ։ Այդպես է ինձ կարծում։ Օ, գիտեմ, բայց ինչքան որ մտնում ես եկեղեցու կյանքի մեջ, այնքան զգում եմ թե ես ինչքան եկեղեցու կարիք ունեմ։ Ես որ եկա Կոլորադո, իմ համար առաջին նպատակը եկեղեցի փնտրելը չէր, որ ասեցիք, չէ, Գավիթ կմբետ կամ բան։ Իմ առաջին նպատակը գումար հայթայթելն էր։ 19 տարեկան երիտասարդ եկել եմ, որ ընտանիքիս հոգսերը հոգան, վերջ։ Եվ հետո երբ որ Սրբազան ասեց արի, իմ համար մեծ ընտրություն էր, կամ թե չգամ, որտեվ աշխատավարձը կեսի չափ էր։ Իսկ իմ ընտանիքը կարիքի մեջ էր, բայց ընտրեցի այստեղ գալ ու հիմա որ արդեն անցել է դրա վրա 8 տարի, որ մտածում եմ, ես ինչպես էի առանց հայ եկեղեցու ապրում, այդ չեմ կարող հասկանալ։ Որտեվ հիմա եթե նույն վիճակը լինի, ես առանց հայ եկեղեցու չեմ կարող ապրեմ։ Այսինքն իմ մեջ այդ խմորվեց, այդ միտքը, որ առանց եկեղեցու դուր ես գնում։ Մենք Արիզոնայում ենք, ոմանք ներկա էին եւ ասեց գովացին մենք 10,000 թե 20,000-ի չափ հայ ունենք, վայ, եթե հիշում ես։ Լավ ասեցի, ես Արիզոնա շրջեցինք քաղցիկի հետ, իջե որ եկանք Սուրբ Աբգարը։ Ասեցի, թե սա դեզերտ է եւ իրոք դեզերտ է, չէ, անապատ է։ Ուրեմն ասի մեր համար մեկ հատ օազիս կա եւ սա էլ է Սուրբ Աբգարն է։ Այդ 20,000 հայությունը օազիսի շուրջը պիտի լիներ։ Ոչ թե ծրված։ Եթե դուք ծրված եք, որտեղից պիտի սնունդ ստանաք անապատի մեջ։ Եվ շատ հստակ ու հրավիրել, որովհետև այդ մարդիկ ոչ թե օազիսն են փնտրում, այլ նյութականն են փնտրում, իմ նման։ Միջև որ հետո արդեն անդրադառնում ես ինչ, խնդրեմ Հովհաննես, բան էր ասում։ Չէ։ Okay, ուրեմն գնանք Հաջան, խնդրեմ Անան հետո տիկինակս։ Գնարեք չեմ ուզում ընդհատացին այն միտքը, ուղղակի որ ասեցիք ես առանց եկեղեցու ոնց էի ապրում, ուզում հասկանամ, ասենք եկեղեցին քեզ համար ասելով առանց պատարակների, թե առանց ինչի եկեղեցին։ Կոնկրետ իմ համար։ Կոնկրետ էս բառը, այդ օրինակի մեջ։ Okay, ուրեմն որ գալիս է առաջնորդարան։ Առանց եկեղեցու ոնց ես ապրում, կասի առանց եկեղեցու ինչի, առանց եկեղեցու պատարակի կամ առանց եկեղեցու։ Երբ որ գալիս է առաջնորդարան, Հովնան Սրբազանը մտածեցի, ոստայմ կարող է ինձ հարց ու փորձ անի, ասենք ոնց են ասում, գնում ես գործի, քեզ ինչ են անում, ինտերվյու են անում, ասում մի հատ վերհիշեմ, երկու հատ գիրք էի հետս բերել, որ համալսարանը արդեն ավարտել էի մագիստրոսի տիտղոսով եւ կարմիր դիպլոմով, բան, ինձնից կողմ, սկսեցի այդ գրքերը կարդալ, վերհիշել, օ, աս Ելենայ, չեմ հիշում, ես ինչ վիճակ է, բան, սկսեցի վերհիշել, կարդում էի, դե գաստեշնում էի աշխատում, կասիրը մի մեծ բան չէի անում, ժամանակ ունեի։ Երբ որ եկա այստեղ ոչինչ չհարցվեց ինձ, այլ ինձ ասեց գնա թերթ կտրի։ Եվ որտեղ որ կտեսնես առաջնորդանի բան, կկպցնես թղթի վրա եւ կդնես մի կողմ, ասենք այդ իմ փորձությունները սկսեցին այդտեղով։ Մի կողմից աշխատավարձ այնտեղ կանչում են, մյուս կողմից Սրբազանի մոտ եկել եմ ուրիշ նպատակներով, ասում եմ գնա թերթ կտրի։ Մտածում եմ պարտադիր էր ես այսքան անեի, որ գայի թերթ կտրեի, ասենք ուրիշ բան չկար անելու։ Ու այդտեղից տես գնաց, մանավանդ նոր տարի եւ այլն, քաղցիկը հեռու, ես էստեղ բայց հետո կամած Աստծո կամքով ու նախախնամությամբ ես մտա գրադարան։ Ու գրադարանում ես սկսեցի իրոք ծանոթանալ իմ եկեղեցուն։ Որովհետև հաճախ գալիս ես եկեղեցի ու բոլորս գիտենք, ոչ բոլորն են սրբակենցաղ հոգևորականներ, եւ մանավանդ երբ որ ավելի པարզ մտքով ես գալիս, շատ հեշտ կարաս գայթակղվես։ Երբ որ գնացի եկեղեցական ու արդեն իմ մոտ խմորումներ կային, ոնց թե էսա եկեղեցական, բայց ես ուրիշ կարծիք ունեի, ոնց կարա սենց լինի, սկսեցի եւ էսի Աստծո կամքն էր, ուսումնասիրել, տեսնել, հասկանալ ու հասկանալով ամրապնդվեց մեջս եւ հավատք եւ ինքնագիտակցությունը եւ եկեղեցի հասկացողությունը ինքնին։
Եվ դրանից հետո արդեն դա եկավ խորհրդի պահը, երբ որ արդեն հասկացա, թե ինչ նշանակում պատարագը, որով արդեն practical-ն է, գործնականն է, ինչ նշանակում հաղորդվել, ճշմարիտ հաղորդություն, Քրիստոսին ընդունել քո մեջ, ունենալ։ Հետո երբ որ արդեն Աստված այդ առիթ ընձեռեց, որ սկսեցինք Տերոսի հետ այդ հեռուստածրագրերով խոսել, որ արդեն 8 տարի է։ Եվ այդտեղ ամեն անգամ ժողովրդի դեմ դու պիտի հելնես, պիտի խոսաս, սխալ չխոսես եւ այդտեղից սկսեց ինտենսիվ աշխատանք, ինտենսիվ ճիշտ աղբյուր, լավ աղբյուր եւ այս ամբողջը փոխեց ու հիմա երբ որ ես ասում եմ եկեղեցի հասկանում եմ այդ ամբողջը եւ սնունդը հոգեպես մտային եւ այդ գործնական արտահայտությունը պատարակներով, աղոթքներով եւ նաեւ այստեղ Էսի մեծ սնունդ է, վստահ եմ հուսով եմ բոլորիս համար, որովհետև առանց սրա մենք շատ թերի ենք, որ չենք ունենում, օքեյ ենք, բայց որ ունենում ենք ու հետո թողնում ենք, դա շատ բան է, իմ համար Աստվածաշնչի սերտողությունները մեծագույն սնունդներն են, ես շաբաթվա 7 օրը սերտում եմ, անկախ նրանից գիտեմ, թե չգիտեմ, սերտում եմ հարյուրավոր էջեր եմ կարդում ու այդ սնունդն է, որ ինձ փոխանցում է, այստեղ ասենք նրանք են, որ իմ պաշարով եմ անում Աստվածաշնչի սերտողությունը տարբեր բան է, դրա համար միշտ խնդրում եմ, որ գաք ու տեսնեք, թե ինչպես է կատարում, տարբեր է կատարում այնտեղ սերտողությունները, գոնե մի անգամ գաք, ուրեմն այս ամբողջի ամրապնդումն է մեջ, որ հասկացա, թե ինչ է եկեղեցու, հիմա չեմ գայթակղվում, որովհետև նախ սկսեցի հասկանալ, թե ինչ է մարդը, մարդու թուլությունը որտեղից է գալիս, որտեղից կարելի է այսի տեսնել, սրա հիմքը որտեղ է Եվ հետո աշխարհս մեծացավ, արդեն ուրիշ հոգևորականների տեսա, բողոքականին տեսա, կաթոլիկին տեսա, հրեային տեսա, բուդդիստին տեսա, հինդուին տեսա, սիկխին տեսա, մորմոնին տեսա, եւ այլ վկաներին տեսել եմ մի քիչ ավելի շատ տեսա, ու արդեն ավելի է աշխարհ հայացքդ մեծանում, ու ավելի լավ ես անդրադառնում, եւ հետո երբ որ սրբերին ես սկսում կարդալ, ոչ թե ասենք վարքեր, այլ իրանց մտքերը, արդեն ամեն ինչ ոնց որ իրանք մարսել դնում են քո վերանը, մնում է որ դու կուլ տաս Եվ թեթև բանակ արդես մեկ-մեկ էդ էլ չեն կարողանում անենք, բայց կամաց լինում է։ Գնանք առաջ։ Հա։ Ներողություն հայք։ Ներողություն։ Երբ որ օդար դերեք երտան, եկեղեցի կպլվի, որ եկեղեցի երտան, ոչ թե ուրիշ այսինքն։ Ինչու։ Հայկական եկեղեցի։ Ինչու կերտակ։ Աղոթելու կամ սեքսովորություն։ Ուրիշ եկեղեցի չեք աղոթե, անկեղծ։ Անշուտ։ Նո, ուրիշ եկեղեցի։ Չեք աղոթել ուրիշ եկեղեցում։ Ես աղոթել եմ։ Ես աղոթել եմ։ Հայկական եկեղեցի եթե կա, ում երտակ կաղոթել։ Ես ուրիշ եկեղեցում աղոթել եմ եւ առիթ լինի էլի կաղոթեմ։ Ի տարբերություն մի հատ ռուս աղջկա, որ այս վերջերս էր համեմատաբար, եկավ մեր Սրբոց Ղևոնդյանցը եւ ավակ շաբաթ էր, մեծ բան ու ասի դե խնդրեմ, էլի աղոթքդ ասի այնքան բան, ասեց ես էս եկեղեցում չեմ աղոթի, ռուս աղջիկա, ուղղափառ։ Ինչպես չես աղոթի, որտեվ ասեց մեզ ասվածա, որ ուրիշ եկեղեցիներում ու ուրիշ տեղեր չաղոթես, ասի անհնար բան ես ասում։ Տենց բան չի կարա լինի, ասի մարդ քայլելով աղոթում, փողոցի մեջ աղոթում, ասենք ավտոյի մեջ կարաս աղոթես կամ նույնիսկ անկողնիտ մեջ կարաս աղոթես, ոնց կարաս դու գնաս եկեղեցի ու չաղոթես, ասի սխալ բան ես ասում, լավ ասեց, արագ դե գիտեք, այս iPhone-ները բաներ եկան, խնդրեց օրթոդոքս сайт, ռուսական խնդրեմ ասեց կարդալ։ Եվ իրոք այնտեղ տեղ կար, որ ինձ ապացուցեց ուրիշ եկեղեցիներում հանկարծ չաղոթեք։ Նույնիսկ այս աստիճան։ Եվ շատ ցավացի ես ռուս եկեղեցու համար, որովհետև այս դեպքում արդեն երկուստեք խաղ են խաղում եւ նույնիսկ չես թողում, որ դիմացին ուրիշ եկեղեցում աղոթի։ Եվ սա պաշտոնական կայքեջ էր։ Այնպիսի բան չէր։ Ինչ որ է Աստված իրենց հետ բան չենք, բայց ես աղոթել եմ, բողոքականների մոտել եմ աղոթե, կաթոլիկների մոտել եմ աղոթե, սուտ կնի, որ ասեմ ուրիշ կրոնների մեջ գնացել եմ, որտեղ էդի Քրիստոսի հետ ընդհանրապես կապ չունի, բայց եկեղեցին իմ կարծիքով ավելին է, քան աղոթատեղ, ավելին է, քան ազգություն, մանավանդ եկեղեցին մարմնավորում է, երբ որ հասկանում ես ինչ է եկեղեցի։ Եվ դրա համար պիտի փորձեմ այս 4 բանի մեջ իմ հասկացածը փոխանցել։ Կարևոր է արդյոք եկեղեցում հավաքվել։ Այս հարցին եւ այստեղ մեկ հատ կարող եմ ուրիշ հարց տալ, ինչու։ Եթե այո կամ ոչ, խնդրեմ անեք։ Եկեղեցում հավաքվել։ Հա, կարևոր է։ Այո, տոնախմբերում։ Ինչու։ Որովհետեւ եկեղեցին մի տեղ է, որ բոլորին պիտի հավաքի մի տեղ չէ։
Ինչ ասում։ Եկեղեցի միտեղ է, որ բոլորին պիտի հավաքի միտեղ։ Հրաշալի բան եղավ, հա, բայց որ սնի եւ մեծացնի ինչպես որ բոլորը իրար հետ կապված։ Okay, շատ լավ, ուրիշ կարծիք Սերգեյն էր ձեր բարձրացրել, հետո Վահեն։ Կամ Վերժինեն էլ ուներ, ես նկատեցի։ Okay, Վերժինե կուզես։ Շատ լավ։ Ուրիշ, խնդրեմ։ Ամենաառաջին ու ամենակարևորը պատարագին մասնակցելը ու հաղորդություն ստանալը, որովհետև հաղորդություն ուրիշ տեղ չես կարող ստանաս ու այդ ամբողջ պատարագի իմաստն ու կարևորությունը առաջին հավաքվելու երևի չէ, ամենաառաջին ամենակարևոր կետը դա, երկրորդը ընդհանրական հավաքական աղոթքի կարևորությունը ու երրորդը, միգուցե սա երկրորդը հատուկ հերթակարություն չեմ ասում, ուսուցանելը ու սովորելը, համ տալը, համ վերցնելը։ Շատ լավ, մի հատ ձեզ բան ցույց տամ, ես հեսա նախորդ անգամ ցույց տվել, ուսով եմ նրանք ովքեր որ ներկային չեն ձանձրանում, որտեղ կարևոր է։ Ենթադրում եմ, որ ծաղկազարդ է, որտեղ միկրոֆոնը ծաղիկներով է փաթաթած, այդպես բան չեն կանում ուրիշ օր։ Նայում եմ, որ հսկա ժողովուրդ կա, հսկա, բազմությունը մեծ է, եւ հարց է ծագում մոտս, ինչու են եկել այս մարդիկ։ Ինչու։ Ամենահիմնական պատճառը։ Ձևը տենց է։ Okay, ուրեմն ավանդության պատճառով են եկել 1, ուրիշ Ուրախ խորե, ուրախ տեղ եկած են, ուրիշ, խնդրեմ։ Հոգեկան սնունդ ստանալու, խնդրեմ դեմքերին էլ նայեք։ Աղոթելու փառաբանել, խնդրեմ։ Okay։ Ներևներ տանելու։ Հովնաս ակավակ, խնդրեմ։ Եկեղեցի բառը մեր սովորածների համաձայն քնարելի բարի համարժեքով բարի համարժեքով բացատրականությունը լինում է հավաքագրել։ Այո։ Եթե արդեն միտեղի անունը հավաքագրելով հավաքենք ու հավաքելն անում։ Բայց ցավալի իրականություններն է, որ իրականում մեծամասնությունը գալիս է ավանդության պատճառով, որովհետև մեր պապերը տենց են արել։ Okay, ուրեմն ավանդություն, ես ուրիշ բանել էի ուզում, որ լսեի։ Հոգիների փրկության։ Խնդրեմ։ Ես ինքս երբ եկեղեցի եմ գալիս, ինձ ինչ հատուկ գալիս, երբ որ ուզում եմ նույն պատելակերպով կամ ինչ-որ այսի դսեմ ինը, որ բանդալի, որ ես մի նույն մարդն եմ գտել, որ նույն Okay, լավ, հրաշալի է, ուրախ եմ, պատահաբար չի, որ ծաղկազարդ է, որովհետև իրականում այսքան ժողովուրդ չի լցվում եկեղեցում, եթե եղել եք մենք գիտեք, սովորական պարզ կիրակիներին այսքան մարդ չի գալիս, այսինքն մեր եկեղեցին թերևս 10 անգամ մեծանում է, երբ որ ծաղկազարդ կամ նմանատիպ տոն է, ու այս մարդիկ երբ որ եկել են եկեղեցի, առաջին ավանդություն եւ երկրորդ իմ կարծիքով ոչ քիչ կարևոր անձնական նկրտում, պատտադիր պետք է գան, ասենք իրանց աղոթքանը, մոմը վառեն գնան։ Որ Հայաստանում ուստեղ է շատ տարածված, կգան եկեղեցի մի քիչ կլսեն, եթե նստելու տեղ կա, կնստեն, լավ ավելի շատ կլսեն, եթե չէ, մի որոշ ժամանակ կլսեն ու դուրս կգան, բայց պատտադիր մոմը պետք է վառեն։ Ուրեմն անձնական ճիշտ է, ինքը հավաքատեղի է եկել, բայց ինքը իր անձնական նպատակով է եկել։ Ինքը չի եկել տեսնելու, թե բոլորը ինչ են աղոթում, ինքը չի եկել ընդհանուրի մաս կազմելու, ինքը բոլորի մեջ առանձին է։ Բոլորի մեջ առանձին է։ Եթե գույներով դիտելու լինենք, ասենք, ըստեղ մենակ դեղին չի։ Ըստեղ հազարատ գույն կա այս պահին այս ժողովրդի մեջ։ Եվ այդ հազարատ գույնը ամեն մեկին տարբեր բան է նշանակում։ Մեկը եկել է, որտեղ ինչ-որ ասենք նպատակ ունի, մեկը եկել է ինչ-որ ցավ ունի, մեկը եկել է ինչ-որ մեկին ցույց տա, մեկը եկել է, որ
չնայած տաղավարներին չի լինում հոգի հանգիստ է, որ ասի ես քո կողքին եմ, բայց իրականում դա մենակ այդ ժամանակ է։ Այսինքն էսա, մեկ միտք այդ միության գաղափարը, որ ես հեսա տիգամ դրան չեմ տեսնում, որովհետև եթե այդպես լիներ, այս մարդիկ միշտ կգային։ Եվ իրար մեջ էփվելով է, էլի, որ մենք դառնում ենք, հասկանում ենք Քրիստոսի այդ մոտեցումը, որ կացայի մեջ այս մոտեցումը կամ անհայտ որ պիտի էփվենք, որ նույն բանը դառնանք, չէ՞։ Հանկարծ ճաշ ես էփում, ինձ լավ գիտեք, ես ճաշ էփելու մեջ այդքան լավ չեմ։ Մեջը 1000 ու մի բան ես գցում ու էփում է ու հանկարծ այդ բոլորը իրանց բույրն են տալիս։ Ինքը մեկը միևնույն ժամանակ տարբեր բույրերից բաղկացած, վերջում է կանաչին ես գցում։ Դա գիտեմ։ Ուրեմն այստեղ կարծես էփված չի վիճակը։ Այստեղ ամեն մարդ հում եկել ներկա է։ Ինչի, որովհետև ինքը չի գալիս միշտ եկեղեցի, ինքը տարուց տարի է գալիս, տոնից տոն է գալիս եւ էսա պատճառը, իսկ դրա համար վերջնեն հրաշալի կերպով մեջ բերեց Եբրայեցիսը 6, որ ասում է, որ մեկտեղ հավաքվելը անպայման ամենակարևոր բանն է։ Մատթեոս 16, Մատթեոս 18, միատեղ հավաքվեք, որտեղ 2-3 հոգի կան, այնտեղ ես եմ։ 2-3-ը պատահական թիվ չի, որ ասում, այսինքն խումբ լինի, եւ այդ խմբի մեջ Քրիստոս ներկա լինի, ոչ թե ամեն մարդու եսը ներկա լինի։ Այստեղ է, որ մենք պիտի կոչենք սա եկեղեցի հավատացյալների ժողով, երբ որ նույն բանը, երբ որ խոսեց նոր Հովնան Սարգսակ, ուրեմն անպայման կարելի է եւ նախորդ անգամ ասեցի, մարդիկ կան, որ սրբի անկյուններ ունեն, մարդիկ կան, որ չգիտեմ, առանձին են աղոթում, ասում եմ, գիտես, ընդհանուր աղոթքը չեմ կարողանում, ես պետք է առանձին լինեմ ու մեջաբերում, ասենք Մատթեոս 6-ը, որ առանձնացի սենյակը փակի ու նոր աղոթի, չէ, այս մոտեցումը կա, բայց այդ սենյակ փակելը չի նշանակում կոնկրետ սենյակ փակել ու աղոթել, բա որ սենյակ չկա, ուրեմն չես կարող աղոթես, այլ նշանակում է, որ կենտրոնացի ու դրա համար մեր եղբայր Սարգսակը պիտի ասի պրոսխումե, այսինքն զգոն եղեք, լռություն, որովհետև Աստված պիտի խոսի եւ այդտեղ ձեր ուշադրությունը կենտրոնացրեք Աստծո խոսքի վրա։ Այդ ժամանակա որ ձեր աղոթքները պիտի լինեն, ոչ թե առանձին սենյակում աղոթելը։ Խնդրեմ Սերգեյ։ Հիմա ես էլ եմ նայում նկարին ու ես էլ կուզեի, որ եկեղեցին միշտ այսպես լեցուն լիներ։ Հիմա ուզում եմ իմանալ ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ով ուզում է իր հարազատներին, բարեկամներին, ընկերներին ուզի բերել եկեղեցին այսպես լցնի, ինչ arsenal ունի եկեղեցին, what does the church have to offer մարդկանց համար, որ բացի ավանդական մոմ բարելուց, որ կարողանաս դու ասես քեզ ինչ կամ որ դու իմաց նոր ասեցի, դու ծնվել ես եկեղեցում, նոր եկվել ես եկեղեցում, բայց չգիտես, որ դու պետք է նաև սնվես եկեղեցում։ Հիմա տենց մեկին որ ասես կարող է մի քիչ ինքը Եղբայր, ամենակարևորը մեզանից է, Bible study ժամանակ մի կին կա, ինքը բողոքական եկեղեցում է շատ եղել, ներողություն կաշկանդված եմ էլի և ասեց ինձի սենց մի ձև ոնց որ ոչ ենքան մեղայական, ոչ ենքան բան, ասեց գիտես և ինքը շատ լուրջ հիվանդ է, քաղցկեղ ունի և քաղցկեղն էլ բավական երկար քիմոթերապիից հետո չի լավանում, ավելի վատանում է Եվ ասեց ես այն օրը լեռան վրա բողոքական եկեղեցում ամբողջ գիշեր աղոթք կար, ես այնտեղ աղոթեցի ու կարծում եմ, որտեղ ինքին բանը գիտի, միշտ Bible study-ում խոսում եմ, նույն բանն է։ Կներեք, նույն բանը չի։ Ժպտաց։ Ասի նայեք, ես ուրախ եմ, որ աղոթել եք ու շատ ու եթե առիթ լինի մեկ անգամ եւս կուզեմ աղոթելը, որովհետեւ ասեցի ես համոզված եմ, որ այդ մարդկանց մեջ իրոք Քրիստոսին աղոթողներ շատ կան։ Իմ խնդիրը ասեցի, ես պարզ մարդը չի, որ գնում է աղոթելու եւ իրոք։ Իմ խնդիրը վերնախավն է, ոնց որ Քրիստոս պիտի ասել փարիսեցիներն է, որոնք որ շատ հաճախ երբ որ իրենց ասում ես դու սխալ ես, այդ սխալը չեն ընդունում։ Դու սխալ ձևով մարդկանց սխալ ձևով ոչ թե personal, այլ ուսմունքն իբրև այդպիսին սխալ ձևով ուղղորդում են։ Իսկ եթե գնացել եք հրաշալի է, շատ ուրախ եմ։ Ուրեմն ինչի եմ էսի ասում ու խոսք գնաց ինքը ասեց հա շատ հաճախ երբ որ ես եղել ա որ հարց տամ վերինին թե այս բանը ոնց ես տեսնում ինքը չի կարողացել պատասխանել հիմա որպեսի լարվածություն չլինի այդ հարցերը իրան չեմ տալիս եւ հասկացա իրան բայց ու ասեց նա ես եկեղեցին հիմա ասեց այս Սանտա Կլարիտայինը դեռ լավ է որովհետեւ այստեղ որոշ ընտանեկան ասենք մթնոլորտ կա բայց ասեց
հայ եկեղեցում, որ ինքն իրեն հայ եկեղեցու անդամը համարում, ասես չկա այդ մթնոլորտը։ Հիմա քո հարցին եմ գալիս։ Թերևս ու ես ասեցի ճիշտ է, թերևս ես մարդուն համոզեմ հստակ, փաստերով եւ մարդ եթե գիտակիցը կգիտակցի, որ սա է ճիշտ վայրը։ Միտքը կհամոզվի, բայց սիրտը կարող է չհամոզվի, որովհետեւ սիրտը ընկերություն է փնտրում, սիրտը ջերմություն է փնտրում, սիրտը տարբեր բան է փնտրում, ու երբ որ գալիս են ու այդ տարբերը չեն տեսնում, ասում է գիտես ինչ, ինչ էլ լինի պարագան, մեկը այդ բանը, թերևս երկուսն է Քրիստոս են քավորում ու գնում է այնտեղ, որտեղ իր այությունը ընդեղ է, ու դա մեզանից է կախված, հենց հիմա բոլոր յուրաքանչյուր ներկաներից, որ այդ սիրտը դառնանք։ Մենք միտք ունենք, եւ միտքը մենք կտանք։ Քրիստոս միշտ միտք դրել է մեր եկեղեցում։ Տենց տեղ չկա, տենց դարձ չկա, որ միտքը մենք չփոխանցենք։ Այդ միտքը Քրիստոսի միտքն է։ Եկեղեցին միշտ գոյություն ունի, հայ եկեղեցին եղել է ու կլինի։ Այդ ամուր ժայռը Քրիստոս հեստ պատահական չէր, որ ասում էր Մատթեոս 16-ի մեջ, որ դժոխքի դռները չեն կարող այն ավերել։ Բայց այդ սիրտը մեր մեջ, այդ կրակը հանգել է, մենք կարծես այդ ներքին բանը չկա, այդ ցավակից վիճակը չկա։ Մեկը հիվանդ է, մեկը բանի մեջ է։ Մենք ամեն մարդ ոնց որ առանձնացել ենք։ Ու սրա համար է, որ շատերի համար անհյուրընկալ է դառնում այս վիճակը, որտեղ ուրիշը տեսնում է։ Բայց մեզնից է գալիս, քահանայից չի էսի մենակ։ Սերգեյի հարցին մի բան ավելացնեմ, մենակ մեզնիներանից չի, համ մենք ենք, հիմա չեմ ուզում քննադատական շատ դիմեմ, բայց համ մենք ենք, որովհետև մենք էլ չենք տեսել, մենք այդ հոգով չենք դաստիարակվել։ Համ էլ հոգևորականությունն է։ Դες Հայաստանում ես 1000 անգամ կամ հաճախ, լավ թիվ չասեմ, գնացել եմ Սուրբ Սարգիս եկեղեցի։ Երբեք հոգևորական դասից որևիցե մեկը, ասենք ինձ չի մոտեցել բարևի կամ փորձի ինչ որ ասի Bible study ունեն կամ մի բան հետս խոսա կամ ցանկացած ուրիշ գնացողի, եթե հատուկ գործով չգնային ասեն մատաղ են կանում կամ կնունք են կանում կամ հարսանի, ոչ մի հոգևորական, կոնկրետ Սուրբ Սարգիսում, որը լիքը եկեղեցի էր, միշտ ամեն շաբաթ կիրակին լիքը մարդ կար, ոչ մեկ չէր անում։ Նույնն էլ ասենք մենք էլ մեր հերթին այդ առաքինությունը եկեղեցու, որ մտածենք, որ մեկին եկեղեցի բերելով մենք ոչ թե մեր մոտ ենք բերում կամ եկեղեցի ենք բերում, այլ երկնքի արքայության ճանապարհին ենք դնում, որը ճանապարհի սկզբին ենք դնում, ասենք մեր մեջ էլ այդքան չկա։ Ու շատ ժամանակ երբ որ վախենում ենք կամ չենք իմանում ոնց մոտենանք այն մյուս մարդկանց, նամանավանդ ովքեր ծայրահեղ հեռու են դրանից, որ չեն հասկանա, չեն լսի կամ մի հատ չեն լսում, արդեն բան են անում, որովհետև մենք չունենք առաջին հերթին այն գիտելիքները չունենք։ Մենակ գիտելիքը չի, չենք մտածում, որովհետև չենք կարողանում այդ մարդկանց ճիշտ ներկայանալ։ Խնդրեմ ձեռքով էլի Աննան էր առաջինը, խնդրեմ։ Ես հասկանում եմ, չես ասում, բայց մի բան պետք է հասկանալ, որ քանի տարիներ մեր եկեղեցին շատ փակված է։ Ես Աննա ջան, դա ընդունում եմ ու ես սկզբից ասեցի եկեղեցուն քննադատելու համար չեմ ասում, չեմ ուզում ասեմ հայ եկեղեցին վատն է, որովհետև սենց, բայց այդ բացը մեր մեջ շատ կա։ Խնդրեմ Աննա ջան։ Ինքը տեսքում դա, ես ինքս իմ օրինակով եմ ասում, երբ որ ես առաջին եւ ես գացի որ մի քիչ ամանչում եմ, չեն նայում ինձ, չգիտեմ ինչ ասեմ, բայց ինքդ մոտիկաց ու ասա, ինչպես ես, ոնց ես, ինչ կարող ինչ է կատարվում ես եկեղեցիում։ Եթե դու իմ կարծիքով մարդն եթե Աստծո տված է ծանոթությունը, it's from the Holy Spirit that you քաշում ես դեպի Աստված ճանաչելը։ Ու պետք է ուղղակի, ես չեմ ասում ինչ որ ես բռնի եմ կամ որևէ բան, բայց եկապել են որ շատերը երբ որ եկեղեցին են գալիս, իսկապես ուզում են ճանաչել Աստծուն, իրան փորձում են մոտիկանալ, իրան փորձում են գալ, իրան փորձում են անել, եւ որոշ մարդիկ երբ հեռու են կանգնում, բայց դե ոնց է շատ ժամանակ գալիս են to check out the place, այսօր կգան, վաղ կգան, okay, right, okay, կան խաթեն քահայես բարևս, ու դες կամած կգան, դեպի ուղղակի համբերատար։ Հիմա մեր ընդհանուր կյանքի օրինակը, ինքը գնացել կնքվել է, ոչ մեկ իրան չի բացալ, իհարկե կարող գալ գոնե քո մոտ ու մի հատ հարցներ թե մկրտության խորհուրդը ինչ է, ինքը գնացել կնքվել է, ինքը այդ կնունքից բացի շատ մեծ հաստ խաչից ու մեծ քեֆից այն կողմ ոչինչ չի վերցրել այդ կնունքից ու իր համար այդ մկրտությունը մեծ ծանր քաշի խաչն է, ասենք
որպես քրիստոնեական կյանքով ապրելու ոչ մի բան չի անում հերիք չի, դեռ մի հատ էլ լրիվ հակառակն է։ Հիմա ես ու դու որ փորձենք իրան ինչ որ ձևի approach անենք, չի աշխատելու։ Համենայն դեպս ես չգիտեմ իրան ոնց մոտենամ, որ այդ աշխատի, հերիք չի, ինքը այնքան հակառակ է, այնքան հեռու է, արդեն այնքան տարբեր աշխարհի մեջ է, որ դա ինձ նույնիսկ ինձ իրանից վանել է։ Հիմա ասենք չգիտեմ, մի քանի ամիսը մեկ եմ իր հետ խոսում։ Շատ լավ, շատ լավ։ Չէ, փորձում եմ ավելի, հիմա 1000-ից մեկ եմ իր հետ։ Ես երկուսի հետ համամիտ եմ, կոնկրետ այդ անձի պարագայում ինքդ գիտես, որ ես փորձեցի ու դեռ չեմ դադարում փորձելուց, որովհետև վստահ եմ, որ սերմը պիտի գցես, եթե չի աճելու, չի աճելու, եթե պիտի կա թրջուն ուտի, ուտում է, պետք է Քրիստոս հստակ ասեց։ Կամ եթե պիտի փշերի մեջ լինի ու խեղդվի, կամ եթե պիտի ապարաժ լինի, այդ իմը չի, բայց մեր սերմը գցելն է ու մեկ հատ գցելը չի, մի քանի անգամ գցելն է։ Բայց այս պարագայում անհայտել եմ հավել, միայն մի բան կա, որ երբ որ նայում ենք քրիստոնեական օրինակը, Քրիստոս գնաց կորուսյալ ոչխարի հետևից, հասկանում ես, Քրիստոս ինքը գնաց։ Բացի դրանից, եթե մենք հիմա հասակով մի քիչ մեծ ենք հոգևոր, տեսնում ենք, որ փոքրն է գալիս, մեսրոպիկն է գալիս։ Իրես ես չեմ ուզում սպասեմ, որ մեսրոպիկը գա ինձ, այս ինչ բանն եմ ուզում, ես եմ գնում ասում, մեսրոպիկ ջան, ինչ ունես, և ինչի եմ ես է ասում, նախ առաջին իմ թերությունը գտնելով, որ եթե մեզանից յուրաքանչյուրը հիմա այստեղ նստածից, մի հոգու, կարողանա բերի եկեղեցի, պատարագի, Bible study, մեր մոտ, կամ ինչ որ լինի, կամ մի հատ գիրք տա, կամ հետը խոսի, բայց այդ խոսելը քիչ է լինում, այլ բերի էլի եկեղեցու կյանք, նավ մտցնի, նոյան տապան մտցնի, ասում է իրոք երկնքում մեծ ուրախություն է դա։ Ուրեմն մեր ամբողջ նպատակը իմ կարծիքով հենց էսա, թթխմոր, այսօր Վահեի հետ ենք խոսում։ Ասում է փոքրիկ թթխմորը մի ամբողջ զարգված Քրիստոս ինչ ասեց, թթխմորեց։ Մենք չկարծենք, որ մենք աշխարհը այնքան մեծ է, մենք փոքր ենք, մենք կարանք լինենք այդ թթխմորը, որտեղ մեծ ու փոքրը կապ չունի, ուժը կապ ունի, մեր հավատքի ուժը կապ ունի, ինչքան զորեղենք, որ մենք չդառնանք իրանց հետ չլուծվենք, այլ մեր նման դարձնենք։ Քրիստոս եկավ իր նման դարձնելու ու սկայական գործ կատարվեց, ամբողջ աշխարհը հեղափոխեց։ Եվ մեզանից յուրաքանչյուրին այդ պատգամը տվեց, որ մենք կատարենք։ Գիտեմ, որ արդեն 9-ին 5 է պակաս, ուղղակի ուզում եմ վերջացնեմ եւ հետաքրքիր է, որ շատ ուրախ եմ, որ խոսակցությունը այսպեսին է գնում։ Մոն վառելու մասին թեթև, որ հետաքրքիր է Հայաստանը։ Ես Հայաստանում ուրիշ շունչ եմ տեսնում, էսի մասնական կարծիքն է, բայց ես Հայաստանին հավատում եմ։ Հայ եկեղեցին Հայաստանում բացառիկ ուրիշ աշխարհ է։ Գոնե իմ աչքերին, բայց այստեղ էլ եթե ուշադրություն դարձրեք, քանի որ մեզ Հովհաննես 10 ուզում եմ կարդամ, եւ սա շատ կարեւոր է, ժողովուրդ, էսի իրական Քրիստոսի բառերն են, որ ասում էր այսպես։ Ասում է Okay. Ես եմ լավ հովիվը իր կյանքն է տալիս ոչխարների համար, իսկ վարձկանը, որ հովիվ չէ, okay, և ոչխարներն էլ իրենը չեն, երբ տեսնում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին և փախչում է, և գայլը ինչ անում, գայլի գործն է կարևոր, և գայլը հափշտակում է նրանց ու ցրում է, քանի որ վարձկանը և ոչխարների համար հոգ չի անում, ուրեմն գայլը հափշտակում է նրանց ու ցրում է, մեր ազգը իրապես շատերից հափշտակվել է, շատերն է ցրված են, սրանք ցրված վիճակ է, իմ ամբողջ նպատակն է, որ եկեղեցին ցրվածություն չի, միահամռություն է, խումբ է, և վարձ գայլի, որ չարն է, հասկացանք, չէ, որ սատանայի մասին է խոսքը Քրիստոս ասում, չարի ամբողջ նպատակը ինչ է, մեզ հափշտակի կամ մեզ ցրի, այս խումբը ցրի, եթե այս խումբը ցրվեց, ինքը հաջողվեց իր գործի մեջ, որովհետև ամեն մեկ առանձին կգնա ու վստահ եղեք, որ ձեր մոմերը գնալով կհալվեն, միասին մենք մեծ կրակ ենք, առանձին մենք փոքրիկ մոմեր ենք և ավելի հեշտ է հանգցնելը, փչում ես կհանգի, կրակին փչելով չես հանգցնի, կրակի համար լուրջ աշխատանք պիտի տանես, որ հանգցնես, ուրեմն չարի ամբողջ նպատակը խումբը ցրելն է, երբ որ ցրեց խումբը, հեշտ ամեն ինչ, և դրա համար Քրիստոս նույն գլխի մեջ ասում է, ես ուրիշ հոտ ունեմ, կբերեմ իրանց էլ, և կլինի մեկ հոտ և մեկ հովիվ, և էսա, այդ միությունը, այդ ամրությունը, եթե մենք ունենանք, չցրվենք, մենք կպահենք, այլապես կլինի առանձին մոմեր, առանձին մոմ չէ, որ պիտի լինի,
պետք է լինի մի հսկայական մեծ Սուրբ Հոգու ներկայությունը վայելող կրակ։ Եվ այստեղ ինչ ենք հասկանում եկեղեցական կառույց ասելով, այս մասին թերևս շատ հակիրճ խոսեմ, նախորդ անգամ ասեցի, որ մենք եկեղեցին օծում ենք 16 քարերով եւ դնում ենք հիմքում, կոչվում է հիմնարկեք։ Մեկը կհիշի, մենք այս մասին խոսեցինք, ով կհիշի։ 12 առակ, մի հոգի, էլի մի հոգի, ով կուզի։ Խնդրեմ։ 16 քարոր Okay, որոնք են։ 12 առաքյալներ եւ 4 ավետարանիչ։ 12 առաքյալ եւ 4 ավետարանիչ եղավ 16։ Ճիշտ է դա։ Այդքան էլ չէ։ Ասեք։ 2 ավետարանիչ եւ 12 առաքյալները։ Եղավ 14։ Պողոս առաքյալ, Պողոս առաքյալ եւ Գրիգոր Լուսավորիչ, քանի որ Նարեկացին չէ։ Նարեկացին այդքան լեչի բան եղել, որ նավակատիքի հիմքում կամ տնենք, մենք կամ եկեղեցու բանի 12 առաքյալ, բայց ոչ 4 ավետարանիչ, որտեղ արդեն 4 ավետարանիչներից 2-ն առաքյալ են։ Մատթեոսն ու Հովհաննեսը, ուրեմն լինում է գումարած 2 14 Պողոս առաքյալ, հեթանոսած առաքյալ եւ Գրիգոր Լուսավորիչ իբրև մեր հավատքի հիմք։ Բոլոր հայ եկեղեցիները պարտադիր է 16 վեմ քարերով ներողություն, ոչ թե ավելի շատ վեմ հիմնարկեքի քարերով պիտի օծվեն։ Որից հետո ուշադրություն դարձրեք, մեր բոլոր եկեղեցին, մեծ մաս եկեղեցիների մենք դեռևս չենք տեսնում, բայց նայեք խաչահիմն է։ Եւ մենք նախորդ անգամ խոսում էինք, որ առաջինը հայերն են, որ խաչանման եկեղեցի են կառուցել եւ առաջի խաչանման կամ խաչի հատակագիծ ունեցող եկեղեցին Սուրբ Էջմիածնի եկեղեցին է եւ մեկ էլ Բագավանինը կա։ Այդտեղից հետո է որ Եվրոպան մեր նման սկսեց խաչահիմն կամ խաչի հատակագիծ ունեցող եկեղեցի կառուցել եւ Լեոնարդոյի ու բանի մենք հստակցույց ենք տալիս, որ իրենք մեզնից եկան ու սովորեցին հենց թեկուս նույն ինքը Լեոնարդոն փաստագրական բաներով մենք այս մասին նախորդ անգամ խոսեցինք եկեղեցին, ասեցինք որ օծվում է, կարաս 16 քարերը օծես, բայց առանձին նաև խորանն է օծվում։ Եվ այստեղ մենք Փասադինայի Սուրբ Գրիգոր Լուսավորչի խորանի օծումն ենք տեսնում, որ կատարվեց Վեհափառի կողմից 2007 թվին էր սա։ Այստեղ մարդը Աստծո այս մասին է ուզում կարճ խոսել, որ մեզանից յուրաքանչյուրը եւ այս մասին մենք հետաքրքիր խոսեցինք, հարց տվեցի, շատերս նոր ենք, մենք զգում ենք մեզ Աստծո տաճար թե չէ։ Անձնապես Այս հարցը նորից եմ ուզում տամ։ Այո թե ոչ, եթե այո, ինչպես, եթե թե ոչ, անկեղծ ինչու։ Խնդրեմ։ Ես ցանկություն ունեմ Այսինքն քո մեղքերից է կախված դու Աստծո տաճար ես թե չէ, կարամ այդ հարցը տամ։ Ինձից է կախված դու մեղքեր գործում ես։ Ուրեմն քանի որ մեղք ես գործում Աստծո տաճար չես։ Ինձից գործում եմ, որ լինեմ Աստծո տաճար, բայց մեղքերի պատճառով իմ կասկով հրապարակվում է դա Աստծո։ Իսապես ինչ ասում Բայց Քրիստոս ասում է Չգիտեք որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին է բնակվում ձեր մեջ։ Okay. Okay, ուղղակի ուզում եմ այս միտքը ավելի Եթե ես մեղավոր էակ եմ, ես դադարում եմ Աստծո տաճար լինելուց։ Ինչու ոչ։ Եվ Okay, որովհետև շարունակությունը նույն առաջի Կորինթացի 3:16-ի 17-նա ասում է եթե դուք Աստծո տաճարը ապականեք, որ հնարավոր է ապականել մեղքով ապականելն է, Աստված էլ ձեզ կապականի։ Ուրեմն ապականել հնարավոր է, դրանով մենք Աստծո տաճար չենք դադարում լինելուց, բայց կեղտոտ տաճար ենք լինում։ Իսկ եթե կեղտոտ տաճար ենք լինում, նաև ուրիշ բառ կա կեղտոտի պիղծ։ Եթե պիղծ ենք դառնում, ուրեմն Աստծուն ենք, Աստծո Սուրբ Հոգին ենք ապականում։ Պատկերացրեք Աստծո Սուրբ Հոգին ապականել ինչ է նշանակում։ Նշանակում է վերջը։ Եվ մենք գիտակից կամ անգիտակից կերպով անում ենք, շատերս չենք գիտակցում, որ մենք Աստծո տաճար ենք դարձել։ Հասկանում եք, եթե ես մեկ սենց օրինակ բերեմ, եթե յուրաքանչյուրս իմանա, որ ինքը Աստծո տաճար է կամ թագավոր է, ինքը թագավորը վայել կեցվածք կորթեգրի, չէ։ Հանկարծ հիմա Մեսրոպիկին ասեմ, Մեսրոպիկ դու արքա ես։ Ո Մեսրոպը սենց սկսի քայլել,
ասենք սկսի ուրիշ կեցվածք չէ ունենալ, ինքը արքա է։ Բայց Մեսրոպիկը արքա է, բայց ինքը չգիտի որ արքա։ Եթե ինքը չգիտի որ արքա, ինքը չի տարբերվում մյուսներից։ Այստեղ Քրիստոսը Պողոս առաքյալը այս դեպքում Կորինթացիի մեջ ասում է դուք արքայից առավել եք, դուք Աստծո տաճար եք, գիտակցեք էսի։ Գիտակցեք եւ ըստ այդմ ձեր կյանքը տենց ուղղեք, մի եղեք պարզ մարդկանց նման, մի եղեք հեթանոսի նման, որ չգիտի Աստված ով է, ուր մնաց Աստծո տաճար լինի, կամ ասենք իսլամի մեկի, դուք Աստծո տաճար եք, ուրեմն գիտակից կերպով ապրեք, վավերական կերպով ապրեք այդ Աստծո տաճար կոչվածը, ոչ թե, որովհետեւ պատիժն էլ ավելի մեծ է։ Աստված էլ ձեզ կապակնես, այս Ռուֆինուսի բառը կար, որ լատիներենում We believe in the church չի, մենք հավատում ենք եկեղեցուն չի։ Մենք հավատում ենք եւ եկեղեցի, իբրև այսպեսին we believe the church, not in the church, but the church itself, որովհետեւ հին եկեղեցու հայրերի համար եկեղեցի կոչված ամեն ինչ է։ Տիեզերք է, եկեղեցու մեջ է պարփակված ամեն ինչ։ Եվ դրա համար միշտ մենք դի կոչում էին իրանք the church եւ այդ եկեղեցին է որ նորից եմ ասում ամենահիմնական բանն է որ շատ հաճախ կոչում ենք պատկերացրեք Աստված մարմին առա ու հետո այդ մարմինը խորհրդաբանորեն եկեղեցին է դա ախր ուղղակի բացառիկ բան է եւ ավելին ասում է որ քո մարմինն է դառնում Աստծո տաճար Այսի ես իմ པարզ բառերով չեմ կարող դրա խորությունը դրա համար մենք դա կոչում ենք mystery խորհուրդ եկեղեցին ուզում եմ գամ նաև սրան եկեղեցին խորհուրդ է եւ եկեղեցուն պետք չի միայն պատ դիտել եկեղեցուն պետք չի միայն ժողովատեղի անգամ դիտել եկեղեցուն պետք չի ամեն ինչ որ թվագրեցին դիտել եկեղեցին այդ ամենից ինչա ավելին է որը որ մենք չենք կարող գիտակցել եւ եկեղեցին մեկ է Այստեղից ուզում եմ եկեղեցին մեկով փակեմ, մի ընդհանրական առաքելական եւ սուրբ մյուս անգամ սրանք կխոսեմ, որովհետեւ մենք մեկ պիտի լինենք, որովհետեւ Հովանես 17-ի մեջ Հովանես ասեցի քեզ նայեց։ Հովանես 17-ի մեջ ասում է, որպեսզի իրենք մեր մեջ մեկ լինենք, ինչպես որ Հայր ես քո մեջ եմ եւ դու իմ մեջ եւ մենք մեկ ենք։ Հովանես 10-ի մեջ էլի Հովանեսին նայեմ, ասում է, որ նորից կրկնեցի, որ մի հոտ եւ մի հովիվ պիտի լինի։ Եփեսացիս 4-ի մեջ ասում եմ այդ մեկերի 7 մեկերի շարքը կա, որտեղ որ կա նաև մեկ Աստված, մեկ եկեղեցի գաղափարը, մեկ մկրտություն գաղափարը։ Այդ մեկերը շատ են։ Իսկ միությունը Պողոս առաքյալը ասում է, ինչպես պիտի պահենք, Եփեսացիս 4-ի մեջ։ Խաղաղության հոգով, մեկս մյուսին ներելով, մեկս մյուսին մեզանից ավելի լավը տեսնելով։ Մեկս մյուսին ներում ենք, չգիտեմ, ներողամտության մասին մենք խոսեցինք եւ բավական controversial էր, բայց հետաքրքիր էր։ Մեկս մյուսին առավել դասում ենք, չգիտեմ։ Օրինակ, ես դասում եմ, որ Վահենիզնից լա առավել է։ Ես դրան կամ կողքինը թող ամեն մարդ իրան նայ։ Չէ, իմ կարծիքով հակառակն է։ Յուրաքանչյուր մարդու եսն այնքան մեծ է, որ ես եմ կենտրոնը, իսկ մնացածը կողքս եմ։ Էս է մեր էությունը, բայց Քրիստոնեության մեջ հակառակը պիտի լինի։ Ես պիտի Վահեն ինձնից լավը դասեմ, Վահենը ինքը ինձ իրենից լավը պիտի դասի։ Ես պիտի իրեն օգնեմ, ինքը ինձ պիտի օգնի։ Նաև հիշում եք նորից հիշեցնեմ, Քրիստոսի սիրո օրենքը ո՞րն էր։ Սիրո օրենք։ Պողոս առաքյալը ասում է Քրիստոս ունի սիրո օրենք։ Եթե սիրեք իրար, մարդիկ իմանա, որ դուք իմ աշակերտներ եք։ Վահե ո՞րն էր։ Եթե սիրեք իրար, մարդիկ իմանա, որ մենք իր աշակերտներ ենք, դա ասել։ Ինչ է։ Ոտնավարի ժամանակ ասել չէ, դուք սիրեք իրար, վերջին պատվիրանը։ Գաղատացիս 6 Եղբայրներ, եթե ձեզնից մեկ ինչ-որ հանցանքի մեջ բռնվի հանկարծ, դուք որ հոգևոր եք, վերահաստատեք նրան հեզության ոգով։ Զգույշ եղեք ինքներդ ձեր նկատմամբ, որպեսզի դուք էլ փորձության չենթարկվեք։ Միմյանց բեռը կրեցեք, Վահե ջան, բեռը ծանր է, դուր կրեմ։
Եվ դրանով կատարեցեք Քրիստոսի օրենքը։ Ուրեմն Քրիստոս օրենք ունի մեզ տրված, որը որ մեկս մյուսի բեռը կրելն է։ Միմյանց բեռը կրեցեք։ Եվ Տաթևացին իր գիրքարծմանցի մեջ, եթե չեմ սխալվում, ամառանի մեջ էր, ասում է խիստ ասում, մի անգամ սրբազանին ասես տենց խիստ բառերով մի խոսա, որտեղ ավելի ինքը նախընտրում է թեթև, չէ, որ բան չանի, ասում է մենք խոզերից վատ ենք։ Ասեմ ինչի։ Որտեղ ասում է, երբ որ մի խոզին վիրավորում ես, վիրավորում է մի հատ ուրիշ գազան, ասենք հովազը, մյուս վայրի խոզերը հավաքվում են հովազի վրա, պաշտպանում են։ Ասում եմ մենք շների նման ենք, որովհետև երբ որ կամ գայլերի, երբ որ շուն կամ գայլ մեկը արդեն վիրավորված է լինում, գայլերը հարձակվում են եւ այդ վիրավորվածին հոշոտում են։ Ասում եմ, բայց մենք քրիստոնյա ենք։ Քրիստոս մեզ կոչեց այս օրենքի կատարելու, մեկս մյուսի բեռը կրելու։ Եվ մեկս մյուսի բեռը կրելու համար, ես Սիրանուշի բեռը իմանալու համար ես Սիրանուշին պիտի ճանաչեմ։ Դու իմանամ Սիրանուշի ինչ խնդիր ունի, որ կարողանամ կրեմ իր բեռը։ Ուրեմն իրար պիտի ճանաչենք, իրար պիտի վստահենք եւ իրար պիտի սիրենք, որի արտացոլանքը ինչ պիտի լինի, եկեղեցի։ Սիրո գործերը։ Որը որ արդեն առաջի Թեսաղոնիկեցիս 1-ի մեջ է Պողոս Առաքյալ ասում, սիրո գործերը կատարենք։ Սիրո գործերով կփակենք, որ մյուս անգամ Աստծո կամոք շարունակենք։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն բառն էլ կա, չէ՞։